Usuchuichanuin chunchinastanitsa yegel gyumriun chinareni ususmandas ntatsa anskatsnum tev yerkut protsum dasaran nakhatesvats ashakertneri ustanovneri yev chinaren sovorelu tsankutsun unetsogneri hamar tarikayin samanapakumner chkan lezun sovorelu hamar tsankatsogneri պետք է վճարեն, պարապմունքները կազմակերպվում են շաբաթական երկու անգամ։ Հետաքրքրվողները թեպետ շատ են եղել, սակայն սովորելու պատրաստակամություն քչերն են հայտնել։ Դասընթացին այսօր 6 մարտ է մասնակցում, հիմնականում թիվ 2 ավագ դպրոցի աշակերտներն են։ Առաջի երկու պարապմունքները մի քիչ բարդ են, իսկ հետո արդեն սկսեց հեշտ դառնալ։ Նրանց մոտ շատ դժվար է գրել իերոգլիֆները, բայց երբ որ ցույց են տալիս, դառնում է հեշտ։ Չինացի ուսուցչու հետ առաջին հանդիպումը եղել է նախորդ տարվա դեկտեմբերին։ Ուսուցումը սկսել են 0-ից։ 4 ամսում աշակերտներն ուսումնասիրել են լեզվի հնչյունաբանությունը, հիերոգլիֆները սովորել հաղորդակցվել, ներկայացնել իրենց անձը, գիտեն Չինաստանի քաղաքների անունները։ Հայերին հեշտ է չինարեն սովորել, բայց ռուսներին չէ, որովհետև հայերը ունին հ տառը, իսկ ռուսները չունին հ տառը։ Նի խաո, բարև ձեզ, նի խաո մա, ինչպես եք, ես շատ լավ եմ։ Նշանակում է ես, ի նշանակում է մեկ, ս նշանակում է երեք, ժիվնի ուշկոլի է։ Կյանքը դպրոցում քո ընտանիքը այսուն նման թեմաների շուրջ են մեր պարապմունքները։ Կարծում եմ, որ սա հարմար է աշակերտներին, նրանց դուր են գալիս պարապմունքները, խոսում են ազատ, անկաշկանդ, բայց երոգլիֆներ գրելիս մի փոքր դժվարանում են։ Սա կարծում եմ պայմանավորված է լեզուների տարբերությամբ։ Չինարեն մասնակիցները գործածում են հիմնականում տանը շրջապատում, կարծում են, որ ապագայում հնարավորություն կունենան այն կիրառել նաև այլ վայրերում։ Որ մեծանան կարող է պետք է գնանք Չինարեն և այնտեղ աշխատենք, և շատ պետք է։ Լեզվական դժվարությունների հանդիպելիս էլ ուսուցիչն ու աշակերտները հաղորդակցում են ռուսերենով։ Հայերենը դժվար է, խոստովանում է ճանույն չուն, փորձում եմ 1-2 բառ ասել։ Բարգզես, նա, իվ, հաջում։ Գյումրու թիվ 2 ավագ դպրոցի չինարենի ուսուցման դասընթացը կշարունակվի մինչև 2015 թվականի տարեվերջ համաձայն պայմանագրի, իսկ մինչ այդ ակնկալվի չինարեն սովորելու ցանկացողների թվի ավելացում։ Աննի Մկրտչյան, Խաչատուրք և Օրքյան, Ազդարար։